Հայաստանի զարգացման նախաձեռնություններ բարեգործական հիմնադրամը ներդրումներ կատարելով երկարաժամկետ ծրագրերում խրախուսում է Հայաստանում ու Արցախում սոցիալական ձեռներեցության գաղափարը։ Հիմնադրամի ուշադրության կենտրոնում են հատկապես այն ծրագրերը, որոնք սոցիալ-տնտեսական էական արդյունք ապահովեն, աջակցելով երկրի անցման ու գոյատևման մոդելից դեպի բարօրության շրջան։ Հանրապետության նախագահ Բակո Սահակյանի կառավարության ներկայացուցիչների եւ բարեգործական հիմնադրամի համահիմնադիր Ռուբեն Վարդանյանի մասնակցությամբ երեկան սկսված խորհրդակցությանը ներկայացվել է հերթական հավակնոտ Էկոգյուղ ծրագիրը, որը նախատեսվում է իրականացնել նորագյուղում։ Էկոգյուղերի ցանցի ստեղծման գաղափարը հասարակական մի շարք կազմակերպություններ արդեն ներկայացրել են կառավարությանը։ Ըստ այդմ նախատեսվում է օգտագործել Խնձրիստան, Պատարա և Աստղաշեն գյուղերի հնարավորությունները։ Հայաստանի զարգացման նախաձեռնություններ հիմնադրամի էկոգյուղի ստեղծման գաղափարը կիրագործվի 5 նորագյուղի տարածքում։ Նախագիծը կոչվում է «Լավից լավը»։ Լավագույն լուծումներն ներկայացնում է ճարտարապետ Քրիստիան Մյուլլերը։ Էկոգյուղի հիմնական չափանիշներն են էկոկրթությունը, օրգանական գյուղատնտեսության չափանիշներին համապատասխան գյուղատնտեսական արտադրանքի ստեղծումը, աղբի տեսակավորումն ու վերամշակումը, էկոտուրիզմի զարգացումը։ Առաջին փուլում նախատեսվում է աշխատակիցների և զբոսաշրջիկների կեցության պայմանների, ապա ռեստորանի ու արշավների համար հարմարությունների ստեղծում։ Ծրագրի իրականացման վայրում կարդիականացվեն ենթակառուցվածքները։ Նախատեսվում է աշխատանքները կենտրոնացնել նորագյուղի նախկին պիոներական ճամբարում։ Էկոտուրիզմի զարգացումն ապահովելու համար համապատասխան աշխատանքներ կտարվեն ֆերմերների հետ։ Կկազմակերպվեն էկոլոգիապես մաքուր սննդի պատրաստման ցուցադրություններ, օրինակ ինչպես է պատրաստվում պանիրը կամ թորվում օղին, արտադրանքը վաճառելու համար նախատեսված վայրեր էլ կլինեն։ Այնպես որ զբոսաշրջիկին հանգիստ անցկացնելու լիարժեք պայմաններ կառաջարկվեն բարձրակարգ հյուրանոցից մինչև վրաններ ու բացօթյա անկողին։ Այս փուլում նախագծողները հոգացել են նաև գլամփինգի մասին, պատկերներ, որոնց մասին մարդիկ կգրեն, իրազեկվածության բարձրացում կլինի։ Առաջին փուլում նախատեսում են արագ աշխատել։ Ժամանակացույցին հստակ հետևելու անհրաժեշտությունը կարևորել է նախագահ Բակո Սահակյանը։ Երկրի ղեկավարի երախտագիտությունը հայտնել Ռուբեն Վարդանյանին, երկրում զբոսաշրջության զարգացմանը այդ գործում արտասահմանյան առաջատար մասնագետների ներգրավման և ժամանակակից փորձի կիրառմանը նպաստելու համար։ Տուրիզմի զարգացման մասնագետ և նախագծի համահեղինակ Ռաֆայել Իգլերը ակնկալում է կառավարության աջակցությունը։ Դա համապատասխան մասնագետների ներգրավումն է, շինարարների պակաս կա։ Վայրի տուրիզմի սիրահարների համար էկոսենյակների կառուցումը երկրորդ փուլում, հյուրանոցի և ձիարշավարանի կառուցումը երրորդ փուլում է նախատեսվում։ Ծրագիրի եռափուլը և նախատեսվում է հիմնականում տեղի հնարավորությունների օգտագործում։ Մենք ցանկանում ենք ծրագիրն առաջ մղել փուլային եղանակով։ Շատ կարևոր է այս նախագծով լուծում տալ մի քանի խնդրի։ Օրինակ ընդգրկել տարբեր մասնագետների, շինարարների, վերականգնող ճարտարապետների, հնեաբանների, ինչու՞ չէ նաև բժիշկների, ովքեր կապրեն գյուղում, կաշխատեն տեղի հիվանդանոցներում։ Ամեն դեպքում մեր նպատակը արցախյան բրենդի զարգացումն է։ Այս տարի Տաթևը այցելել 150 000 մարդ, որի միայն 5%-ն է Հայաստանից։ Հուսով եմ ու վստահ, որ աշխատանքները ճիշտ կազմակերպելու դեպքում մարդկանց կարելի է ուղղել դեպի Արցախ։ Բացի պատմամշակութային արժեքների ցուցադրությունից, պետք է կազմակերպել նաև զբոսաշրջիկի հանգիստը։ Դա 16 թվականից, իսկ 2017-ին ամբողջությամբ գործարկել Արցախի ոգին ծրագիրը։ Կարծում եմ նախաձեռնությունը դուր կգազես։ Մեր նախորդ պայմանավորվածությունների համաձայն չենք ընկնի թանգների թակարդը։ Չստեղծել թանկարժեք հանգստավայր արտասահմանյան զբոսաշրջիկների համար, որպեսզի արցախցիները դա թանկ հաճույք չհամարեն։ Իսկ սկզբանե նախանշված էր, որ ձեռնարկը պետք է ինտեգրված լինի տվյալ միջավայրին՝ կրթության, պատրաստվածության ու չափանիշների ստեղծման տեսանկյունից։ Դա կարևոր է և ժամանակ պահանջող։ Քննարկումների ժամանակ արտիկներ են հնչել հատկապես կրթական համապատասխան չափանիշների ներդրման շուրջ։ Նախապատրաստական աշխատանքները կընդգրկեն յուրաքանչյուրին, մեծ թե փոքր։ Քննարկումներ են ծավալվել նաև զբոսաշրջային ծրագրի անվան ու համապատասխան տարբերանշանի շուրջ։ Արտասահմանյան մասնագետներն առաջարկում են Արցախի ոգին անվանումը։ Հայաստանի զարգացման նախաձեռնություններ բարեգործական հիմնադրամի գործադիր տնօրեն Արմեն Գևորքյանն էլ նախանշել է աշխատանքների մեկնարկման ժամանակացույցը 2015 թվականի հունվար։ Սամվել Բալայան, Մայր Մկրտչյան, օր